Միքայել Զոլյան, խնդրեմ։ Շնորհակալություն, պարոն Հակոբյան, մինչև բուն հարցս տալը ցավոք պետք է հայտնեմ իմ զարմանքը Տիկին Սամսոնյանի հարցի կապակցությամբ։ Ես կուզենայի իմանալ այդ Տիկին Սամսոնյան, հեռախոսից եթե դուրս գաք, հա, ես կուզենայի իմանալ այն տվյալները, որոնք դուք հրապարակեցիք, ով է արել, որ կազմակերպությունը ինչ մեթոդաբանությամբ, ինչպես է որոշվել, որ 45 անգամ, եթե չեմ սխալվում, ասացիք, որովհետև իրոք, եթե այդպես է, դա շատ վատ է, և ես որպես իմ քայլի պատգամավոր նաև շահագրգռված եմ, որ մեր քաղաքական հակառակորդները հնարավորինս շատ լինեն եթերում, քանի որ իրենց ելույթները հաճախ վնասում են իրենք իրենց, ինչպես մենք տեսանք երեկ Բարգավաճ Հայաստանի ելույթները, կարծում եմ շատ ավելի լավ մերկացրեցին իրենց խնդիրները, քան դա կարող ենք անել մենք, այնպես որ ես միանշանակ կողմ եմ, որ մեր հակառակորդները հնարավորինս շատ լինեն եթերում, բայց այստեղ իհարկե խնդիր կա, որ եւ այստեղ ես իմ հարցին անցնեմ, որ տեսեք, կան ալիքներ, որոնք պատկանում են այս կամ այն, ասենք, նախկին Պաշտոնյային, Միլիարդատիրոջը եւ այլն, որտեղ միշտ խոսում է այդ մարդու քաղաքական ակտիվը եւ այլ ընդդիմադիր ուժերը, հա, որոնք էլի քննադատում են իշխանությանը եւ այլն, երբեք այդտեղ չեն հայտնվում։ Եվ երբ ինձ հարցնում են, ինչի Հայաստանում ընդդիմությունը չի կայանում, ես ասում եմ, որովհետեւ մեդիա դաշտը օկուպացված է մի խումբ նախկին իշխանության, այսպես ասած, ներկայացուցիչների կողմից, որոնք իրենց ընդդիմությունը են հրճակել, եւ պայմանական, ասենք, Արմեն Աշոտյանի նման կերպարները ամբողջ ժամանակ հեռուստացույցով ելույթ են ունենում, իսկ ասենք մեկ այլ կուսակցության, չգիտեմ, անուն չտամ, հա, ասենք, որը դիմադիր կուսակցություն է, քննադատում է, հա, դուր կտակ, հա, շնորհակալ, հա, ուրեմն մեկ այլ կուսակցություն, որը ասենք էլի քննադատում է իշխանությանը կամ անկախ փորձագետ, անկախ լրագրող եւ այլն, չի հայտնվում այնտեղ, եւ այս իրավիճակի հետ ընդհանրապես հնարավոր է մի բան անել, թե ինչպես ասացիք, պետք է մենք սովորենք այդ պայմաններում ապրել։ Սովորել, եսի նկատի չունեմ, սովորել վատին, սովորել դա նշանակում է միջոցներ ձեռնարկել, ավելի լավը դարձնել միջավայրը եւ չվարակվել։ Ձեր միտքը շարունակելով, երբ որ մենք խոսում ենք հավասարության մասին, խոսքը չպետք է գնա միայն հանրային հեռուստաընկերության մասին, հանրային հեռուստաընկերությունը նաեւ այլ առաքելություն ունի, և ինքը պարտավոր է ներկայացնել այն ծրագրերը հեռուստադիտողին, որոնք կոմերցիոն ձեռնտու չեն, կոմերցիոն հեռուստաընկերություններին, դամակական, կրթական, մշակութային հաղորդումներին և այլն, բայց քաղաքական անկողմնակալության, հավասարության այդ նորմը դա պարտադիր է բոլոր հեռարձակողների համար, որոնք ստանում են լիցենզիա և հեռարձակվում են անվճար թվային մուլտիպլեքսում, դա այսպես կոչված մի մաս սոցիալական փաթեթն է, որոնք բոլոր քաղաքացիները Հայաստանի կարող են դիտել առանց հավելյալ վճառումների, որտեղ կաբելի համար վճառում ես, ինտերնետի համար վճառում ես, որ մտնես եւ այլն, եւ այլն, եւ այլն։ Եվ այդ պարագայում իհարկե բոլոր հեռուստաընկերությունները պետք է ապահովեն եւ քաղաքական ուժերի ներկայությունները եւ տարբեր կարծիքների ներկայացումը եւ պատասխան խոսքի իրավունքը, և ես հույս ունեմ, որ այդ բոլոր նորմերը տեղ կգտնեն ձեր կողմից ընդունվող օրինագծում։ Շնորհակալություն։ Շնորհակալություն, արձագանք, խնդրեմ, պարոն Զոլյան։ Շնորհակալություն, ես ինչքան հասկացա, այսքան խնդիրը օրենսդրական դաշտում է, և եթե այդպես է, հուսով ենք կարողանանք զալուցել։ Ես ուզում եմ մի քիչ զարգացնել հարցս և անդրադառնալ մի այսպիսի բավական տարածված և միևնույն ժամանակ շատ նուրբ մանիպուլյացիայի, որը կապված է այսպես կոչված փորձագետների ներկայության հետ որոշ ԶԼՄ-ներում, որտեղ տեսեք, ընդհանրապես շատ կարևոր է, որ այսօրվա և քաղաքական գործընթացները և ոչ միայն, օրինակ, համաճարակի հետ կապված գործընթացները մեկնաբանեն անկախ մարդիկ, ովքեր միևնույն ժամանակ այդ ոլորտի մասնագետ են, և կարծում եմ շատ դժվար է դա ապահովել, հա, որովհետև մենք հաճախ տեսնում ենք, որ օրինակ ինչ-որ մի հատ բրիշկա ելույթ ունենում համավարակի մասին, ինչ-որ բաներ է ասում, բայց պարզվում է, որ նա ոչ թե բրիշկա, այլ ատամնաբուժ, բրիշկա, բայց ատամնաբուժ է, ասենք, բայց խոսում է համավարակի մասին, կամ ասենք ինչ-որ մեկը քաղաքական ներկայանում է իբրև քաղաքագետ, բայց այդ մարդը, ասենք, ոչ մի հոդված չի գրել և երբեք որևէ քաղաքագիտական, հա, այդպես ձևաչափերում այդ մարդուն չենք տեսել, արդյոք հնարավոր է ինչ-որ մի բան անել, որպեսզի այդ որպես փորձագետ ներկայացող մարդկանց կարծիքը ևս հնարավոր լինի այդ մանիպուլյացիաների զարգացում։ Հա, միգուցե կարևոր է, բայց մեր լիազորություններից դուրս է, ես մի քիչ վատ եմ պատկերացնում, ոնց է կարելի անել, ճիշտ ասած չունեմ այդ հարցի պատասխանը, կներեք, չգիտեմ։ Շնորհակալություն, վերջ, պարոն Հակոբյան։